Քաղաքացիները Հայաստանի Հանրապետության կառավարություն իրենց դիմումները կարող են ուղարկել էլեկտրոնային եղանակով։ Դրա համար անհրաժեշտ է սեղմել կառավարության gov.am կայքի վերևի աջ հատվածում գտնվող էլեկտրոնային կառավարում կոճակը և անցնել գրեք նամակ կառավարությանը հղումով։ Այնուհետև լրացնել պահանջվող տվյալները և դիմումը, ինչպես նաև կարող եք կցել ներկայացվող փաստաթղթերի ցանկը։ Ինչից հետո դիմումատուին կտրամադրվի 16 նշանոց կոդ, որի միջոցով նույն էլեկտրոնային կառավարում բաժնում հնարավոր է հետևել դիմումի ընթացքին։ Դիմումատուն պետք է ID քարտի միջոցով ստորագրի դիմումը։ Հարկ է ընդգծել, որ էլեկտրոնային ստորագրության առկայության դեպքում ձեր դիմումը, հարցումը կամ բողոքը պարտադիր կարգով քննության կառնվի, իսկ չստորագրված գրությունները կկրեն բացառապես տեղեկատվական բնույթ։